Բարև ձեզ, բարեկամներ, կրկին ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին, բոլոր նրանց, ովքեր մշտապես բաց TV-ի կողքին են. Գիտեք, այսօր մենք իսկապես շատ ցանկալի հյուր ունենք, մի հանձնարարություն, ում միշտ հաճույքով սպասում ենք և հաճույքով հյուրընկալում բաց TV-ի տաղավարում. Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն է այսօր մեզ հյուրընկալվել. Բարև ձեզ. Բարև ձեզ. Տիկին Ժաննա, իսկապես շատ ուրախ եմ, որ մեր տաղավարում եք, որտեղ ես գիտեմ, թե ինչ անձնավորություն եք, որքան բաց, անկեղծ, թափանցիկ են ձեզ հետ միշտ ստացվում մեր զրույցներ, և կարծում եմ, այսօր այդ ավանդույթը պիտի շարունակենք, համամիտ եք, լավ, տեսեք, ես չեմ փոխվել, ոնց որ գիտեք, այդպես մնացել եմ. Այսօր իսկապես լրջանգույն անվտանգության խնդիրների առջև ենք կանգնած, և պիտի ասեմ, որ այն զարգացումները, որ տեղի են ունենում մեր տարածաշրջանում, խիստ մտահոգիչ են, որքանով են ապահովագրված մեր հայրենակիցները այս վերջին տխուր զարգացումներից, ինչ հեռանկարներ եք տեսնում։ Հեռանկարների մասին չեմ կարող խոսել, հուսադրող հեռանկարներ չեմ տեսնում, միշտ մտահոգված եմ այդ անվտանգության խնդիրներով, բնակչության այն սահմանները, որտեղ կանգնած են որ այսքը ներխուժել է ադրբեջանական զորքը, ու կարծես դա բնական վիճակ է, որևէ մեկը դրա մասին չի խոսում, հատկապես իշխանությունները չեն ասում, իրենք այլևս մնալու են Հայաստանում, թե ինչ գործընթաց է, ինչ են անում, որ այդ ազատ են մեր տարածքը ադրբեջանցիները և գնան։ Դա արդեն մայիս ամսից, դուք պատկերացնում եք, արդեն 4-5 ամիս է նրանք այստեղ են, և հիմա ես լսում էի մամուլը, վերջին, ամենավերջին զարգացումները, կարծես թե փայլասար է կոչում, որ հիմա ռուսներն էին վերահսկում, բայց հիմա պարզվել է գյուղապետներ խոսում Փարսյանը, և ասում էր, որ ռուսները գնացել են, այնտեղ հայտնվել են ադրբեջանցիները, այսինքն նրանք վերցրել են այդ տարածքը, այդպես է ստացվում, և ոչ մի այլ գործողություն չկա, որ դու հասկանաս, որ չեն վերցրել, ոչ մի հայտարարություն չկա, ոչ մի խոսք չկա, ասենք վարչապետին թվում է, թե ինքը այսպես լուր ինքը պետք է աշխատի, հանրության հետ հաշվի չնստի, և մենք չկարողանանք տեղեկատվություն հայթայթել, պարզելու համար ինչու գնացին ռուսները, ինչու եկան ադրբեջանցիները այդ տարածք, ասենք լռություն է, քար լռություն Երևանից, օրինակ, բայց տարբեր հարցերի շուրջ է այդ լռությունը, օրինակ, երեք Ադրբեջանը վերադարձրեց 5 գերիների և պաշտոնական կողմը որևէ մեկը չէր դիմավորում գերիներին, որևէ մեկը, և գերիներին դիմավորում էին իրենց հարազատները, որևէ մեկը չկար այնտեղ, որ ուրախություն արտահայտեր, որ ինչ-որ ձեր որդիները եկան, կամ ընդհանրապես մի տեղեկություն տան, թե ինչու 5 գերի վերադարձան և ոչ թե 15, և կար տեղեկություններ, որ 15 պիտի վերադառնան։ Ընդհանրապես հանրությանը հայտնի չէ, թե ինչով է զբաղվում իշխանությունը, նրանք հաշվի չեն նստում, հասկանում եք, և ամենաաղետալին այն է, որ մենք չգիտենք ինչ է լինելու, հետո ինչ է լինելու, այսպես մի անորոշ վիճակ, ապրում ենք ադրբեջանցիների հետ նույն տարածքում, սա խայտառակ մի իրավիճակ է, ես երբեք չեմ մոռանում, ես ամեն օր առավոտյան հիշում եմ, որ ադրբեջանցիները ներխուժել են մեր տարածք, մնացած բաները դեռ չասենք, դուք պատկերացնում եք այդ բնակչության վիճակը, սահմանամերձ այդ տարածքի, ինչ հոգեվիճակով են նրանք այդտեղ ապրում, որևէ մեկը չգիտեմ, մտածում է դրա մասին, թե չեն, նկատի ունեմ իշխանություններից, գիտեք, մի քանի օր առաջ շաբաթօրը այս անցյալ իմ մորաքույրս, որը Ղարաբաղում է, մենք մի մասով Ղարաբաղից ենք, ապրում է Մարտունիի շրջանում Ղարաբաղը, և ինքը եկել էր, որովհետև մեր բարեկամներից մեկի, որ զոհվել է պատերազմում, տարելիցներ, և ինքը եկել էր, ինքը գիտեք 80-ին մոտ կին է, և ասեց մեկ օրով եմ եկել, այսօր եկել եմ, առավոտը պետք է գնամ, ասում է թուրքը գլխներից վերևն է, գիշերները չենք քնում, անթատ անհանգիստ ենք, որ ինչ-որ մի բան կլինի, այնքան բան ենք տեսել, պատմում է, ես իրեն ասում եմ, դե որ եկելից մի քանի օր մնա էլի,
Ինքը ասում է, ոնց, գյուղը թողել եկել եմ, ոնց մնամ։ Այսինքն, դուք տեսնում եք մարդկանց նվիրվածությունը իրենց հողին, տարածքին, իրենց գյուղին, ու մեկ էլ կարող է, ասենք, 5 րոպեից հետո պարզվի, որ այդ ոչ իրանցն է, և ամեն րոպե չգիտես ինչ կարող է լինի, և մենք տեսնում ենք, որ լինում է, որովհետև մենք չենք տեսնում, որ ռուս խաղաղապահները այնպիսի սիրով և նվիրվածությամբ են հսկում և փրկում մարդկանց կյանքերը, չէ, մենք տարբեր տեղեկություններ ենք ստանում, դիպուկահարի կրակոցից մահ, չգիտեմ, կամ վեց վիրավորներ, և դրանից առաջ երասխում կամ մեկ այլտեղ զինվորի մահվան դեպքեր, սա շատ-շատ մտահոգիչ է, և հեռանկարի մասին խոսել, ապագայի մասին խոսել դժվար է, և ես չգիտեմ, արդյոք հանդիպում են այդ մարդկանց հետ, նրանց ապահովության մասին հուսադրող խոսքեր են ասում, կամ չգիտեմ, շատ ծանր իրավիճակում ենք մենք հայտնվել, և գիտեք, դրսից թշնամին, ներսից էլ իշխանությունները։ Գիտեք, իսկապես անվտանգային լուրջ պրոբլեմների առջև են կանգնած, և այս ֆոնի վրա շատերին է հետաքրքրում, թե ինչ իրավիճակ, ինչ մթնոլորտ է տիրում մեր բանակում, որտև գիտեմ, որ որքանով է անհանգիստ բանակի ճակատագրի համար։ Մենք ճիշտ ասած, հիմա առավելապես, կարելի ասել հիմնականում, զբաղվում ենք ուրեմն հետպատերազմյան իրավիճակով, այդ զոհերի ընտանիքներին ենք այցելում, արդեն մոտ 100-ից ավել ընտանիքներ ենք այցելել, և զոհերի, վիրավորների, անհետ կորածների, գիտեք, շատ կարիք ունեն այդ մարդիկ ուշադրության։ Մենք իհարկե նրանց խնդիրներն ենք լսում և բարձրաձայնում ենք այն խնդիրները, որոնք լուծված չեն, փորձում ենք պաշտպանության նախարարության հետ լուծել, բարեբախտաբար սոցիալական այդ և առողջապահական խնդիրներով վարչությունը հիմա այս գլխավորում է գնդապետ Ալեքսանդր Ավետիսյանը, որի հետ մենք շատ լավ համագործակցում ենք, նա նախկինում մարդու իրավունքների կենտրոնի տնորենն էր, նա բարեխիղճ, պարտաճանաչ, և եթե կան չլուծված խնդիրներ, նա լուծում է այդ խնդիրները։ Բայց ասեմ ձեզ, որ ամենացավալին և ամենա աղետալին այն է, որ բանակում շարունակվում են ներքին խնդիրներով մահվան դեպքերը։ Դուք պատկերացնում եք, ես նույնիսկ պատերազմը, այդքան զոհերը ստապեցրեցին բանակի ղեկավարությանը, գերագույն գլխավոր հրամանատարին, որ մենք չունենանք ներքին ոչ կանոնադրային հարաբերությունների արդյունքում հետևանքով տեղի ունեցած այդ մահվան դեպքերը։ Պարբերաբար մենք լսում ենք այդ մահվան դեպքերի մասին, որոնք որակվում են ինքնասպանություններ շատ դեպքերում, և հիմա օրինակ այսպես մի դեպք, որը վերջերս մենք հրապարակում ենք այդ բոլոր դեպքերը, որ այսինքն նկատի ունեմ, ինչու չեն բացահայտվում նաև այդ դեպքերը, որ կանխվեն բանակում, ինչ ասեմ, բանակը հիմա ինձ թվում է ինքը այնքան հոշոտված, քայքայված մի վիճակում է, մենք չենք տեսնում են մի ուժ, մի բան, որ արթնացել է, որ ասենք այդ պարտությունը նրանց բերեր ավելի հզոր մի վիճակի ձգտման գոնե, մենք տեսնենք այդ ձգտումը զինվորին պաշտպանելու, զինվորին առաջ տանելու, այդ, և ոչ թե նրանց մահվան լուրերը, և գիտեք այդ տղաները, որոնք հիմա սպանվում են բանակում, նրանք մասնակցել են 44-օրյա պատերազմին, նրանք հերոսաբար կռվել են, բայց եկել են և հայի ձեռքով սպանվել են 44-օրյա պատերազմից հետո։ Եվ գիտեք, սա մի ցնցող բան է, ցնցող, որ ասենք մարդը իր հայրենիքի համար գնացել մինչև վերջ կռվել է, բայց իրան այստեղ սպանել են։ Եվ սա, ասենք, չի ցնցում իշխանությանը։ Ինչպես մենք ունեինք բանակը նախկինում, նախկինների ժամանակ, նույն ձևով մենք ունենք, բայց ավելի վատ վիճակում, քանի որ պատերազմ է տեղի ունեցել, ոչ ոք չի մտածում զինվորի կյանքի մասին, որ նա չսպանվի։ Եվ գիտեք, ես վերջին դեպքով այդ զինվորին
իբր մթության մեջ, գիտեք, բացարձակապես չեմ վստահում քնչական մարմիններին, եւ դա այս տարիների մեր աշխատանքն է ցույց տվել, որ դրանց վստահել չի կարելի. Ուրեմն, երբ որ ընտանիքի բերում ես դու դիակը, որը սպանվել է այդ ուրեմն իր հայրենակցի ձեռքով, մեկ էլ տեսնում ես, որ ով կրակել է, իբր սարքել են մի պատմություն, որ ինչ-որ մեկը մթության մեջ չի տարբերել հայը թե ադրբեջանցի, նրան ուրեմն կրակել է, սպանել է, բայց գիտեք որն է ամենա ողբերգականը, որ դրանից հետո նրանք ազատ են արձակում այդ կրակողին, այսինքն քննությունը դեռ իր տրամաբանական, ասենք, լուծումները չի ստացել, այդ սպանողը, կրակողը արդեն ազատության մեջ է հայտնվում։ Մի խառնաշփոթ վիճակ է, ես բանակի մասին ոչ մի լավ բան չեմ կարող ասել, բանակի ղեկավարության մասին։ Ես շատ կուզենայի, որ մեր բանակը ինքը հզորանար, ոչ թե սպասեին, թե ռուսները ինչ կասեն, Ռուսաստանը ինչ կասի, ոնց անեն, անցնեն այդ մարդկային կյանքերով, դուք պատերազմում այդքան կորուստ եք ունեցել, այստեղ գոնե պահպանեք այն զինվորների կյանքերը, դուք ինչպես կարող եք այդպես վարվել։ Եվ փորձագետները, քաղաքագետները կարծիքներ են բազմիցս արտահայտում, որ բանակը վերափոխման և արդիականացման շատ կարևոր հարցեր ունի, որ պետք է լուծել, բայց լուծումների մասին մենք հայտարարություններ չենք լսում, մենք խոսքեր չենք լսում, և նաև ձերբակալվեց, կալանավորվեց Դավիթ Տոնոյանը, որը պաշտպանության նախարարը դարձել հեղափոխությունից հետո, այսինքն թիմի անդամ, որին մեծ վստահություն ուներ Փաշինյանը և մյուսները, և այդ թիմի անդամը իրենց մոտ, գիտեք, ինչպիսի հասկացողություն է, ասենք, իրար պաշտպանել, ասենք, սուտը անգամ, ասենք, մի հարց, որը նպաստավոր չէ մեզ համար, ասենք, Հայաստանի համար, բայց միևնույն է, բոլորը պետք է նույն կարծիքը ասեն, դու այլ կարծիք չես լսում, և այդպիսի խոշոր կոռուպցիոն գործարքների մեջ է մեղադրվում Դավիթ Տոնոյանը, որը բանտից նա և իր փաստաբանները շարունակաբար աղաղակում են, որ մի ճշմարտության նշույլ են ուզում նետել այս կողմ, որ ինքը ասելիք ունի Դավիթ Տոնոյանը և այլն, բայց այդ կոռուպցիոն գործարքները, և Փաշինյանը ինչ ասեց, ես եմ մեղավոր, որ միջև մա բանակը չէի մաքրել կոռուպցիայից, ուղղակի ասում է ասելու համար, ասենք այդ ասելուց հետո, ասենք ինքը չի սկսում այդ բանակի կոռուպցիայով զբաղվել, ուղղակի ասում է, որ 3 տարի առաջ պետք է սկսած լինեի, ես եմ մեղավոր, պես խոսքի մեջ էլի, իսկ կոռուպցիան բանակում շատ կայուն է, և միջև Դավիթ Տոնոյանի կալանավորումը, փաստաբաններ, որոնք առնչվում էին պատրոն Դավիթ Գալստյանի ինչ-որ գործերով, հարուցված քրեական գործերով, բազմիցս հայտարարություններ էին անում մամուլում, հեռուստատեսությունում, որ օրինակ այդ սնունդը, որը փոխել է, ես ինքս բազմիցս լսել եմ, գնվում են շատ թանկ գներով, 3 անգամ ավելի թանկ, քան ՍԱՍ սուպերմարկետում, իսկ այդ ժամանակ Դավիթ Տոնոյանը նախարար էր, չէ, դուք չէիք լսում, ասենք այդ ամեն ինչը, դուք պարծենում եք, որ սնունդը փոխել եք, սնունդը փոխել եք, բայց զինվորը պետք է ապրի, որ այդ սնունդից օգտվի, և այդ ես գնահատում եմ, սա սովորական մի բան է, այսինքն հատուկ գնահատական պետք է չի, որ մարդը պետք է նորմալ սնվի, և դա ինչ-որ առաջնային հարց չի կարող լինել, որովհետև բանակում զինվորը այլ նպատակով է, իր ներկայությունը բանակում հայրենիքի պաշտպանության, չգիտեմ, այսպիսի պատերազմական իրավիճակներում իրեն դրսևորելու համար է, և հիմա ինչ կարող ենք մենք լավ բան ասել բանակում, եթե անորակ զենքի գնում կա, և դրա մեջ խարդ է գերագույն գլխավոր ներողություն,
պաշտպանության նախարարը, ճիշտ ասած չգիտեմ ինչքանով առնչություն ունի Գերագույն գլխավոր հրամանատարը, նա ոչ մի խոսք չի ասում, առնչություն ունի թե չունի, ասենք գոնե դա իմանանք։ Այո, շատ ցավալի փաստեր եք վերանում, Տիգին Ժաննա, եւ գիտեք ինչն է ցավալի, որ այդ ամենը ճշմարտությունն է, այն ճշմարտությունը, ինչից փորձում են մեզ հեռու պահել եւ իշխանությունները եւ նախկինները։ Այդ դատա իրավական համակարգի հանդեպ ես որքան հասկացա, դուք ոչ միայն վստահություն չունեք, այլ չեք էլ հավատում, որ ինչ որ բան կլինի։ Գիտեք ինչ, հիմա ես դատական, քանի նշանակեցին Կարեն Անդրեասյանին, նախկին օմբուդսմենին, Հայաստանի արտահայտության նախարար, ինձ մոտ մի քիչ հուսադրող տրամադրություններ են առաջացել։ Մենք, դուք գիտեք, որ աշխատում ենք նաև դատապարտյալների իրավունքներն ենք մենք պաշտպանում, փակ համակարգերը այդպես ընդհանուր, եւ Կարեն Անդրեասյանը, ստանձնելով իր այդ պարտականությունը, ինքը անմիջապես հանդիպել է հասարակական կազմակերպությունների տարբեր խմբերի հետ, մասնագիտական ուղությունները նախընտրելով, հա, այդ ձևով։ Եվ գիտեք, ինչ որ գործընթացներ են սկսվել դատավորների նկատմամբ, կարգապահական վարույթներ հարուցել, պարզել եւ հեռացնել նրանց, ովքեր օրինակ Գագիկ Խանդանյանին, ասենք, նրան սենց հայտնի մի դատավորներից մեկներ, մենք առայժմ դեռևս տեսնում ենք, որ նրանք, ովքեր չպիտի իրոք լինեն այդ համակարգում, կոռումպացված դատավորներ։ Ուզում եմ ասել, ես չեմ ասում, որ դատական համակարգը սենց ամբողջությամբ հիմա փոխվեց, բայց տեսնում ենք այդ միտումները, որ դեպի, բայց գիտեք ինչ, դատախազական, ասենք, համակարգը այնպիսի արատավոր համակարգ է, դա ես չգիտեմ մուրճերով, չգիտեմ լոմերով երևի պետք է կոտրեն, որ ինչ-որ, բայց չէ՞ որ դրանք կապված են, քնչական մարմինները, դատախազությունը, դատական բարեփոխման իրավի, նրանց ով պետք է բարեփոխի, որոնք բարեփոխման ենթակայել չեն, չգիտեմ, ուղղակի ես Կարեն Անդրեասյանի հետ քիչ թե շատ հույսեր եմ կապում եւ հավատում եմ, որ մի մարդ, որը տարիներ շարունակ մարդու իրավունքները պաշտպանել, ինքը չի կարող հեռանալ, այդ հետ գնալ եւ չանել այս, չունենալ այդ սկզբունքները, որ միջև հատ ունեցել է։ Մեր կազմակերպությունն էլ խնդիրներ ունեցել է նախնական Կարեն Անդրեասյանի դիր օմբուդսմեներ, բայց հետո մենք շատ լավ համագործակցել ենք նրա այն պատճառով, որ շատ խնդիրներ էր բարձրացնում օմբուդսմենը, Կարեն Անդրեասյանն էլ այդ խնդիրները լուծումներ էին ստանում, եւ դուք գիտեք, որ նրա հայտնի զեկույցը, երբ որ կոռումպացված դատական համակարգի մասին նա հրապարակել էր զեկույց, եւ այդ մեխանիզմները, ինչպես են հասնում դատավորները իրենց ցանկալի վիճակի, ներկայացրել էր այն ժամանակ նրան, այսպես ասած, գիտեք, նրան հալածեցին, հետո ի վերջո հանեցին նրան աշխատանքից, բայց ուզում եմ ասել, որ այդ մոդելը ինքը դեռ այն ժամանակ ներկայացրել էր, եւ հուսանք, որ լավ կլինի ամեն ինչ, եթե լավ չլինի, հավատացեք, կքննադատեմ նույն ձևով։ Անկեղծացած ես էլ հավատում եմ, որ պարոն Անդրեասյան ինչ որ լուրջ դրական տեղաշարժեր պիտի կատարի համակարգում, ցավոք մեր բոլոր փորձերը հրավիրել նրան տաղավար անհաջող ավարտվեցին, զանգերին չեն պատասխանում, դե ես հասկանում եմ, որ բաց TV-ն այն հարթակն է, որտեղ դու չես կարող գալ չխոսել բաց, երևի պարոն Անդրեասյան ինչ որ բան խանգարում է, որ գա, բայց մենք նրան, դե գիտեք ինչ, մենք նրան հրավիրում ենք, երբ պատրաստ է բաց TV-ն մեծ հաճույքով, նա ազատություն ունի, այդ հանդիպանն է, որ գնացել է, նա ինչ-որ շքախմբերով ման չի գալի, ոտքով աշխատանքի է գնում, չգիտեմ ինչ-որ, այդ ազատությունը, այդ լավ նշան է, կարծում եմ, որ էլ ձեզ մոտ կգա, երևի շատ են հրավիրում։ Դա աստված, մենք մեզ հաճույքով կերունկալ ենք, հիմա տեսեք, Տիգին Ժաննա, նախկինները, եթե հիշում եք, միշտ ամեն ինչով աջակցում էին ուժայիններին, հատկապես ոստիկանությանը, եւ նույնիսկ նրանց պարգեվատրում էին, ել չեմ ասում Երանոսյաններ, եւ ովքեր արժանանում էին բարձրագույն պարգեվների, բայց այսօր այդ տխուր ավանդույթը կարծես թե շարունակվում է, թե ես սխալ եմ։ Դուք սխալ չեք, այո, դա պես գործելակերպը կառավարության շատ նման է նախկիններին, շատ անգամներ հագիստ կարող է զուգահեռներ անցկացնել,
տեսակ, որ ոստիկանությանը եւ ազգային անվտանգության ծառայությանը պահեց իր ազդեցության տակ վարչապետը եւ ազգային անվտանգության ծառայության մասին չեմ կարող շատ բան խոսել, թե չեմ դիրապետում, թե ինչպես են նրան գործում, բայց ոստիկանությունը խայտառակ գործելակերպ ունի. Դու գիտեք այն դեպքը, որ բազմաթիվ մենք ահազանգեր ենք ստանում քաղաքացիներից բաժիններում նրանց նկատմամբ այդ բռնի գործողությունների հետ կապված, այս վերջերս մի տեսանյութ մենք հրապարակեցինք, որ մի կնոջ, որը ընդ որում հիվանդ կնոջ քաղցկեղով եւ ոտքի վիրահատությունից հետո տարել էին ոստիկանության բաժին, 13 ժամ պահել էին նրան այնտեղ առանց հաց ու ջրի եւ ոչ մի բանի, գիշերվա 3-ին էլ հանել էին, ասել էին դե գնա, այսինքն եւ այդ կինը ոչ մի առնչություն չունի իրենց իբր հարցակնության են կանչել, ինչ որ կասկածներ ունեք, օրինականության մեջ աշխատեք, միայն դա չի ամենասարսափելի, այսինքն բռնությունները, դուք տեսաք այս վերջին տեսանյութը հորը ինչպես էին բերման ենթարկում մանկահասակ երեխաների ներկայությամբ, դրանից առաջ մարտ գյուղի իրադարձությունները, երբ որ ոստիկանները ասպատակել են ուղղակի այդ գյուղը, մարդկանց տար բոլորին բերման են ենթարկել, բռնությունները, այսինքն եւ ոստիկանապետը, մենք չգիտենք նա ով է, մենք չենք տեսնում, ընդհանրապես գոյություն չունի, որ լսենք ինչ է ասում, կողմ է բռնությանը, կողմ չի, ասում են ոստիկանությունը, վարչապետը հայտարարում է, որ ոստիկանությունը բարեփոխվում է, այնտեղ նրա արբանյակները եւս հայտարարում են, բայց ես որևէ բարեփոխում չեմ տեսնում եւ բացարձակապես չկա բարեփոխում, ինձ համար բարեփոխումը մարդու նկատմամբ դրսևորած վերաբերմունքն է, այս երկիրը աշխատում է մարդու դեմ, աշխատել է միշտ եւ հիմա էլ է աշխատում մարդու դեմ ու ամեն բոլոր ոլորտներում, եւ սա է ինձ համար ամենակարևոր ցուցիչը, թե փոխվել է, բարեփոխվել է, ինչու եք այդպես տանում եւ բռնության ենթարկում ձեր համակաղակացիներին, պատերազմ ենք մենք տեսել, ադրբեջանցիները մասնատել են մեր հայրենակիցներին, դաժան վերաբերմունք են դրսևորել, լավ դուք ինչի եք անում, չեմ հասկանում ուղակի։ Գիտեք թե ինչ ժամանա ինչն է ցավալի, որ այդ լկտի առարկներ թույլ տված ուժայինները ոչ ոք իր սխալի համար չի պատժվում, իրենք զգում են ինչպես ձուկը ջրում։ Ոստիկանները, որ այդ երեխաների ներկայության փորը քացիներով ծեծում էին, գետնին գցած երեխաները այնտեղ աղետալի մխտում էին, երեխաների հոգեկան, հա ասենք դա չգիտեմ ավելի անմարդկային բան, կայլ սադիստական այդ վերաբերմունքը, գեստապոյական, բայց ինչ է արել, այդ ոչ մարդ է սպանել, այդ դեպքում էլ իրավունք չունեն իհարկե, բայց ամեն դեպքում ինչու էք այդ մարդուն տենց ատելությամբ քաշտալով, ծեծելով, ասենք ինչ է պատահել, եւ հերթական ծառայողական քննություն են նշանակել, որը ոչ մի բան չի նշանակելու։ Հիմա այդ ոստիկանը, որը այդպես է վարվում, նա ոնց կարող է բարեփոխվի, նրան պետք է դուրս շպրտել համակարգից, բայց շպրտել են դուրս իհարկե ոչ, ավելին ոնց նույնիսկ պարգևատրել են, հա թող պարգևատրեն։ Գիտեք դիկի ժաննա, ես մոտ 50 տարի է ոլորտում եմ լրագրության եւ հիշում եմ, թե ինչ բռնություններ, սահմանափակումներ են իրականացնում լրագրողների նկատմամբ, ծեծու ջար, տեխնիկայի ոչնչացում, լխտի պահված, այսօր էլ լսում են բաներ, որ փորձում են սահմանափակել լրագրողների իրավունքները, սա ինչով եք բացատրում։ Դե այն, որ ինձ թվում է, որ գիտեք, մի կողմից ես ասեմ ձեզ, իհարկե դեմ եմ բացարձակապես սահմանափակումներին, մի կողմից մենք տեսնում ենք, թե ասենք քոչարյանական մամուլը ինչ ձևով է աշխատում, ինչ խարոշություն է տանում, կամ պարլամենտում մենք լսում ենք քոչարյանական ուժերի ելույթները, այն սկզբում, չնայած այս իշխանություններն են նրանց բերել պարլամենտ, բայց մենք ոչ մի պարտավորություն չունենք, որ նստենք լսենք նրանց այդ հայհոյախոսությունները, կամ ասենք այն երիտասարդ աղջիկ Աննա Մկրտչյանը, ասենք ինչպես է խոսում վարչապետի հետ, գիտեք ինչքան էլ մենք պետք է հարգենք, ես էլ եմ քննադատում, բայց ոչ այդպիսի խոսքերով, այդ պետք է մենք երևույթները քննադատենք, եւ ոչ թե վարչապետի անձին ուղղակի վիրավորական
Եվ հասկանում եք, այդ հայոյախոսությունը իշխանությունների վրա խիստ ազդում է, ասենք անընդհատ, տարբեր բարերով չէ, անվանարկում են, գուցե և մտածում էին, որ սահմանափակել, տուգանքներ, գիտեք ինչ տուգանքներ են նշանակել, մի խայտառակ, բայց ասենք մեր երկրի վարկանիշի մասին, ով պետք է մտածի, ասենք միջազգային համայնքը քննադատեց մի անգամի, չէ, որ նախ բերեցին, սահմանափակեցին լրագրողների աշխատանքը պարլամենտում, երբ որ իրար սկսեցին ծեծել, ասենք թե վարչապետը հանգիստ նստած նայում էր, ոնց էին իրար ծեծում, ոնց է այդ ԱԱՑ աշխատակիցները բերել էին ընդեղ երևի իրենց պաշտպանությունից ելնելով, և հետո լրագրողներին նորից հետո դուրս հանեցին այդ իրենց սահմանափակած տարածքից ու արգելեցին նկարահանել։ Իսկ ինչի չպետք է նկարանեն, դուք ձեզ նորմալ պահեք, դուք ինչ է կատարվում պարլամենտում, առանց հետել մի հարգանք չկա, ցածր որակի պարլամենտ, ցածր մակարդակի պարլամենտ, դու փորձիր քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ խմբակցության որևէ անդամի հարց տալ, տեսեք դա ձեր այդ կամահրանքով մոտեցումը, իրենց արտոնյալ զգալը, և չունենալով համապատասխան գիտելիքներ, այսինքն այդ նույնը ինչ-որ նախկինում ենք տեսնում, հիմա ուղղակի սենց զանգվածային ենք մենք դա տեսնում։ Ես ինչ ասեմ, պետք է մտածեն իշխանությունները մամուլը չսահմանափակելու մասին, պետք է այլ մտնոլորտ ստեղծեն, և ոչ թե ասենք ժամանակ վարչապետը գա պարլամենտ ու ռմբակոծություններ սկսի այնտեղ պատասխաններ տալով և այլն, ոչ, ուրիշ պահված պետք է ներդրվի, որպեսզի դրա հետ հաշվի նստեն բոլորը, չէ՞ որ նա է մեր օրինակը։ Այո, գիտեք, և վերջում կուզենայի մի թեմայի մասին խոսենք, մի անձնավորության, ով արդեն հրաժեշտ է տվել կյանքին, խոսքս հասարակական, քաղաքական, պետական գործիչ Վանո Սիրադեղյանի մասին է, որը վերջերս հեռացավ կյանքից, և բոլորին հետաքրքրում է Վանո Սիրադեղյան առեղծվածը, նրա ֆենոմենը, այ դուք առիթ եք ունեցել շփվելու, ինչ կարող եք ասել։ Գիտեք, ես հիմա Վանո Սիրադեղյանի հետ կապված իրավիճակը իրոք այն համարում եմ ողբերգական, այսինքն այն 25 տարիներին, որ 20 տարիներին, 21 տարիներին, որ նա բացակայել է, ես չեմ կարծում, որ նրա համար հեշտ է եղել։ Վանո Սիրադեղյանը սիրված է եղել, ես դեռ շարժումից, հա, Ղարաբաղյան շարժումից սկսած, և ես նրան ընդհանրապես որպես անհատականություն ես բարձր եմ գնահատում, նրա ներաշխարը, նրա գրականությունը, նրա մարդու նկատմամբ վերաբերմունքը, գիտեք, իշխանության գալը և պահվածքը շատ դժվար է, ասենք իշխանավոր լինելն ու մեր սրտով լինել, այսպես ասաց։ Բայց Վանո Սիրադեղյանի մոտ հատուկ, այսպես ասաց, Վանո Սիրադեղյանի նկատմամբ նրան ուղակի դուրս դրեցին այս երկրից, գիտեք, հանեցին նրա նման անհատականությանը, չէր կարող հանդուրժել Քոչարյանը, որի իշխանության օրոք էլ դա տեղի ունեցավ, և ես եղել եմ դատական առաջին նիստին Վանո Սիրադեղյանի, դուք չեք պատկերացնի, ինչ էր կատարվում, դա տեղի էր ունենում Վճռաբեկ դատանի շենքում, այդ դատավարությանը, ես պետք է դրսի իրադարձությունները լուսաբանեի, և դուք չեք պատկերացնի, կարծես բերում էին դարի հանցագործին, այսինքն դա մի մարդ է, որը շփվել է ամենասովորական քաղաքացու, գյուղացու, և հասանելի է եղել այդ մարդկանց համար, այդ քարոշչությունը, և գիտեք, Վանո Սիրադեղյանին, այսպես եթե կան, այսպես ասած, դեմ հիմա շարունակվող այդ կարծիքները, դա ես կապում եմ Ռոբերտ Քոչարյանի կազմակերպած քարոշչության հետ։ Դա գիտեք, մի ահավոր քարոշչություն էր, ես դա շատ լավ է հիշում, ինչպես վարկաբեկել այդ մարդուն, ինչպես, ասենք, քրեական գործը, որը հարուցվել է, նախ ուզում եմ հայտարարեմ մարդկանց,
vor creiacan gorzii cărnuțiune datarea nu ci avartfel. E vorve data văcercirea pare cu el, vanosirea de Gianidem. S-a nereanț ofcher megadrumen vanosirea de Gianin, spanuțian patverii, da, a când haitoren mogonvați mi megadrancher, ies datumem, ain pasteriți, tăvealneriți, vorecar creiacan gorzum. Arachadrel martun, ծանրագույն մեղադրանքներ եւ մեկ վկայի ցուցմունքի հիման վրա։ Հասկանում եք սա ինչ է։ Եվ այդ մեկ վկան հետագայում գլխավորել է Ռոբերտ Քոչարյանի, ասենք, նախընտրական շտաբը։ Կամ այն ճնշումները, որ գործադրում էին պարլամենտի վրա, որ Վանո Սիրադեղյանին զրկեն, ուրեմն անձեռնմխելիությունից։ Ցավակցում եմ ես Վանո Սիրադեղյանի ընտանիքին, հարազատներին, նրանց, ովքեր իրապես գնահատել են այդ մարդուն, և հույս ունեմ, որ իշխանությունները, որոնք դեռ որևէ ցավակցական խոսք չեն հրապարակել Վանո Սիրադեղյանի մահվան կապակցությամբ, իրենց գործն է, ուզում են հրապարակեն, ուզում են չհրապարակեն, բայց պարտավոր է հարգել այդ մարդու հիշատակը, ներդրումը մեր երկրում, որն է արել է, շատ, շատ ցավում եմ նրա այս տեսակ մահվան կապակցությամբ երկրից դուրս, ասենք այդ տարագրության մեջ, և հիմա էլ այստեղ դեռ շարունակվում են, ինչ-որ ես շատ կուզենայի, որ իշխանությունները հարգանքը ցույց տային իրենց այդ մարդու, քաղաքացու, գրողի, պետական գործի նկատմամբ, և իրոք, ինչպես և առաջարկել է Հայոց համազգաներողություն ՀԱԿ-ը, Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորած խոսակցությունը, նրան ուղարկավորել ազգային կոնգրեսը, հայ ազգային կոնգրեսը Պանթեոնում, որ ականջալուր լինեին դրան, և նա իրոք արժանի է, որ նրան ուղարկավորեն Պանթեոնում, մեր մեծերի կողքին, ինչպես ասում են։ Գիտեք, և ես շատ կուզենայի, որ այդ ողբերգությունները կրած, տարած այդ մարդը իրոք ուղարկավորվեր Պանթեոնում, ինչպես ասում են, վերջը բարի լիներ, գոնե, որ մենք ինքներս մեր խեղճը հանգիստ լիներ։ Եղավ տիկին Ժաննա, շնորհակալություն իսկապես անկեղծ զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել էինք իրավապաշտպան մի հրաշալի անձնավորության, ՕՒԲԱՍ TV-ի բարեկամն է, ու մենք միշտ մեծ հաջողքով սպասում ենք մեր տաղավարում Ժաննա Ալեքսանդրյանին, և կարծում եմ, որ ցանկացած հանդիպում նման անձնավորության հետ դա նաև նոր բացահայտումների, նոր ինչու՞ չէ գաղափարների մտքերի այսպես առաջացում է բերում մեզանից յուրաքանչյուրի մոտ։ Մեկ անգամ ևս շնորհակալություն տիկին Ժաննա, ես կուզենայի, որ դուք միշտ պահեք բարեկամությունը ԲԱՍ TV-ի հետ, ձեզ նման անձնավորություններին մենք շատ ենք գնահատում։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, մնանք լավատես, ցտեսություն։